դռներն են տես բացված, պահպանելու հայրենիքի անդորրը մեկնում ենք ծառայության։ Առջևում սարեր ու ճանապարհ, առջևում 2 տարի դժվար, թող ուրախ պահերն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար։ Զինվորներ ենք մենք, քայլում ենք վստահ ու չենք նահանջում, չէ որ հայրենիքը մեր, մեզնով է ծաղկուն, մեզնով է անվախ։ Գեորգ, մինայ ասա, Achtung zwei պտեղնի։ Սկզբից պրոս կանես տենաս Համբարձումին ինքն է ասել, որ կապարկի քո տեղերը։ Յա, ես եկել ես ինձ կսորվեցնես ինչ խոսամ, հա։ Դե մոռացար, որ դիք տունզնից ես սորվե, արա։ Արա, մոռանելու ժամանակ չի։ Գևոր, ես հումոր չեմ ենե։ Գիշեր չէ որ կսի, ստեղ մենակ Մելոյի անունը պտի թնդա։ Մեկ տեսնի սդիկ ինչ կեղնի։ Մինաս բռնվի։ Մինաս նուրա։ Վաշտում չի, դուրս ա եկել։ Յա, բուր է գնացել, երբ կուկա։ Շտապ ա գնացել, չգիտեմ երբ կգա։ Գելեցը, գելերտանք Համբարձումի մանկական ու գունավոր երազները սև ու սպիտակ դարձնենք։ Տղեկը քնած են, Համբարձումին վաղ կտնենք։ Ապեր, էս թուրդ կողքիցդ կախել ես, հա, մեզ գիտես ուժեղ տղա ես, հա, ծո։ Տղեկ, լավ էլի, հիմա մի մտեք։ Ջահելը տեղը չի բերում։ Յա, էս դու տեղը չես բերում Գևորին։ Ինքը Գևորն է։ Գևորին ինչ կրնաս տեղը չբերես, հա։ Արի, արի, տեղը բերում է։ Արա, ազար եմ ասել, մի ցանց առաջ, արա։ Համբարձում։ Արա, էլա, էլա։ Էլի լե, էլի։ Էլի լե տեսնինք, երազ մերազ կտեսնիս, հա, գունավոր է ինչ, էլի տեսնինք, ինչ կտեսնիս։ Սև ու սպիտակ ա։ Էլ, էլ։ Էլ օրը մի կյանք դե քեզի մար կդառնա սև ու սպիտակ։ Ես չեմ հասկանում, դու հոգի ես։ Մենք չենք եկել ստե քո հետ գյալաջի անելու։ Վեր կացել է։ Ինքը Գևորն է, չի եկել դդ գյալաջի անելու։ Էլա, էլա։ Էլա, էլա, ծո։ Էս ըմպես սուսիկ պուսիկ գալիս մտնում ես տեղերս, հա, արա։ Էս դու էլ նենց գալիս քնից հանում ես, հա։ Երկրորդ վաշտն է, տուխնել է իրան կուտե։ Ծո, քեզ որ կսենք տեղերս հավաքի, ինչի՞ չես հավաքի։ Էդը դեմ, քեզ որ սի տեղերս հավաքի, ինչի՞ չհավաքիր։ Դեմպես քանդել գիտես, հավաքել գիտես, արա։ Այ մարդ, էս գիշերվա հազարին ինչ բարդ մաթեմատիկական խնդիրներ ես տալի։ Յա, ուղեղդ կախեց, այ պրոբլեմ։ Էլ, էլ դուրս քեզի կսեմ, որը որից հետո է։ Խմբո, 2 րոպեից դրսում ըլնես։ Ա, մտի սկսեմ ես երկրորդ վաշտին եմ, պես թեթև մառոզից բանից ենեմ։ Ցրդի պակաս կզգան տեղեկը, տակեն չեն զգա ինչը ոնց է։ Մինասը եկել է, ձեզ կանչում է, բիտով կա։ Օֆ, էս պահը ինձ խնդացրեց։ Այ ասում եմ խնդացրեց, չրթացրեց։ Է, քնցրեց է։ Ի, հələ սրանց նայ։ Հələ սրան նայի։ Հələ սրանց նայի։ Ինչ ա եղել Համբարձում։ Է, հեչ լավ է, քնի, արդեն գնացի։ Վազեր բերեմ պարտեզից, աղբյուր բերեմ աղբյուրից, ասկեր բերեմ երկնքից, Բարեգուն։ Բարեգուն, բարեգուն։ Բարեգուն ձեզ։ Սիրում մարալ կեսանալ, ոչ կուրուն է, ոչ սատար, եկել սերես ադատար։ Ապա ասում եմ, մի հատ էլ տխուր երգ չերգենք։ Չէ, աղբեր ջան, տխուր երգ երգողներ շատ կան։ Մենք պիտի ուրախ երգ երգենք։ Է, եւ ի՞նչն է բերել ձեզ այստեղ այս գիշերով։ Համբարձումին դու ես սեր կամ մտնի տեղերս։ Չէ։ Բայց ինքը քսոր Մինասն է սոր կա մտնի տեղերս։ Է, հա, դիք Համբարձումն եք, հասկնաս, ինքը կռակ, հա, պարգի, հետո սոր դիք ես եմ սե, շատ նորմալ է։ Բայց նորմալ չէ, որ ինքն ինձ կխաբե, փաստորեն։ Եթե ինքը դիք մտածված էր ածերանիշ, կարելի էր այդ արարքի համար իրան պատժել։ Բայց կհասկնաս, ինքը պատկերացում անգամ չունի, որ քեզի խաբել է, մի բան եղի, անցել գնացել է։ Բայց հիմա մենք այդ իր արարքի պատճառով լիքը խնդիրների առաջ ենք կանգնել։ Հա, խնդիր կա, դու էլ լուծե։ Ինչ եղի, հարց լուծող տղա ես, լուծե քեզի համար ինչ եղի։ Ես կկանչեմ Համբարձումի հետ խոսամ։ Բայց չեմ կարծում, որ իրանից լուրջ պատասխան կամ այդ արարքի դեմը լուրջ բացատրություն պահանջելը դիք ռեալ է։ Ուրիշ։ Հելո, դու Վարտեր բերեմ պարտեզից երգը գիտես։ Պատահել է, լսել եմ։ Հա, քեֆ դու։ Լավ աղբեր, ես երգելուց հեռու եմ։ Լավ չէ, լավ չէ։ Ես է Յանիսի 5-ով մի հատ եմ էս երգը երգեինք, էլի։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Մելո, մյուս անգամ որ երկրորդ վաշտ կու գաք, գիշերով կազարմա չմտնիք։ Իսիկն պես բաներ որ պիտի մտնեի։ Հա, բայց քունը անուշիկ բան է, չէ՞։ Մանավանդ բանակում։ Չէ, բանակում անուշիկ չէ։ Բանակում տուտուշիկ է։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Տուտուշիկ։ Արե Մինաս, բայց դու ինչ ջրիկ ես, արա։ Լավ, всё, պրծանք։ Հələ մի հատ նայեք, այդ Համբարձումը զարթուն է, եսեք թող գա նայեմ դիք ինչ երի։ Օրապա! Ապես գնում եմ լվացվեմ, տենամ տեղը կասեմ գա։ Հա, էլի, ես կակրածը դիք կմտածեի, անպայման լվացվի, էլի, ահագին երգեցիր ձեռներդ կեղտոտած կերան, էլի։ Ապա ինչ ես ուզում, ես սիրում եմ, որ իմ ձեռներից օճառի հոտ ա գալ։ Հա, հեչ, հա, նորմալ է, մի հատ մեկ գլուխդ լվա, էլի, ասենք, բարձը դեք սիրե, չէ՞ որ գլխիցդ սաբոնի հոտ է, կամ ասա գիշերով ինչ ես ձենդ գցել։ Քնած է, չէ՞ մարդ։ Չէ՞։ Ջան, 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 ջան։ Ծո տեսար դու դոր, ծո ինքը իրա պայվածքը, իրա ցինիկությունը, ծո։ Բա հումորները։ Ծո կեվոր խոսքս իշ է, ծո դոր ես պիտի կծերից գցեմ։ Մելոյից ավել անում պիտի չեղնի։ Ու դիք այդպես է կեղնի։ Համբարձում ջան, հələ պատմե տեսնեմ, ինչի էիր գնացել Մելոյի տեղերը քնել էիր։ Դե, այ, Մինաս։ Հա, այ Մինաս ջան, դու ինչ չասիր գնա ուգլավոյ քնի։ Ես էլ